Մեզ է միացել քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովը, վարոզ սպանու Մարկարով, բարի երեկո, շնորհակալ եմ, որ եկել եք մեր տաղավար։ Նախ խորհրդարանում դուք լսեցիք մի խոսք, որը արտացոլում էր մեր երկրի թե ներքին, թե արտաքին մարտարավերները։ Ընդհանրապես խորհրդարանը դա այն վայրն է, որտեղ տարբեր քաղաքական ուժեր քննարկում, ներկայացնում, վերլուծում են այն մարտահրավերներ եւ այն արդիական հարցեր, որոնք առկա են համապատասխան պետության ներքին եւ արտաքին քաղաքականության օրակարգերում։ Եթե հիշեք դասականներից մեկը, նախկին Ռուսաստանի վարչապետներից մեկը, որ ասել է «Պարլամենտը տնի տոտ օրգան, где можно языком», խորհրդարանը հենց այն վայրն է, որը ի հայտ է եկել որպես կառույցը, հա, բաղլե, որտեղ տարբեր կողմերը սկզբից զրուցում էին, իսկ հետո անցնում էին գործողությանը կապված տարբեր խնդիրների հետ, որոնք հանդես են գալիս որպես երկրի համար ամենաարդիական հարցեր, սկսած ներքին քաղաքական օրակարգով, շարունակելով հնականաբար արտաքինով, որը, ինչպես դուք հիշում եք, նաև ներքին քաղաքականության շարունակությունն է։ Հիմա այդ պարագայում, նաև հաշվի առնելով այսօրվա խորհրդարանում կառավարություն ազգային ժողով հարցու պատասխանը, դուք չմտահոգվեցիք հերթական անգամ, որ այդ հարցերը, որոնց մասին դուք բարձրաձայնում եք եւ ես այդ մասին հարցադրում եմ անում, դրանք չարտացոլվեցին եւ չեն էլ արտացոլվել վերջին շրջանում հատկապես, եւ դրա խորքային պատճառը ձեզ որն է։ Ըստ էության խորհրդարանում պետք է արտացոլվեն այն դիրքորոշումները, որոնք կան եւ իշխանության եւ անդիմության մոտ։ Եվ երբ որ մենք տեսնում ենք այն հարցադրումները, որոնք ներկայացվում են խորհրդարանականների կողմից, դրան կարելի է բաժանել մի քանի մասերի։ Մի մասը վերաբերում է այն, ինչ որ դուք ասում եք, ներկայացնում եք որպես երկրի օրակարգը, երկրի հիմնական մարտահրավերները։ Հարցերի մյուս մասը կարող է նի լոկ վերաբերում են լոկ այս կամ այն համայնքին, որտեղից ընտրված է կամ որը ներկայացնում է համապատասխան պատգամավորը, որովհետև պատգամավորը ինքը ոչ միայն կուսակցության ներկայացուցիչն է, այլ ինքը նաև, ինչպես հիշում եք, նաև համապատասխան քաղաքացիների ներկայացուցիչն է։ Իհարկե, մաժորիտար ձևաչափը օգտագործող երկրներում այս կապը անմիջական է, բայց համամասնականում տարբեր բանաձևերի կիրառման դեպքերում կարելի է գտնել կապը համապատասխան պատգամավորի եւ համապատասխան ընտրական տարածքի միջեւ։ Բայց բոլոր դեպքերում հարցերը, որոնք տրվում են եւ այսօրվա քննարկումը երևի էլի բացառություն չէ, որովհետեւ հարցերի զգալի մասը վերաբերում է հատկապես այն ոլորտին, որը այսօր երևի հանդես է գալիս որպես հիմնական մտահոգություն ձևավորող ոլորտը, հա, եթե մենք անդրադառնանք տարբեր ձևի հարցումներին, որոնք տարբեր ժամանակ վերջի շրջանում իրականացվում էին Հայաստանում, առաջնային նշանակություն ունեցող հարցերը վերաբերում էին անվտանգությանը, վերաբերում էին տարածաշրջանային քաղաքականությանը եւ կայունությանը, եւ դրանից հետո արդեն գալիս էին հարցերը, որոնք վերաբերում էին տնտեսական զարգացմանը, գործազրկության, ինֆլյացիոն խնդիրներին, կոռուպցիան, որ ավելի քիչ է, հա, եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք տեսնում ենք, որ հարցերը որոշ չափով եւ հատկապես ընդդիմության կողմից առաջի հերթին ներկայացնում են այն ամենասուր խնդիրները, որոնք առկա են քաղաքական օրակարգում համապատասխան վայրում։ Դրա համար բարձր է, որ հարցերի զգալի մասը վերաբերում են հենց այն խնդիրներին, որոնք վերաբերում են հայ-ադրբեջանական գործընթացին, քաղաքական բանակցային գործընթացին եւ տարածաշրջանային ընդհանուր առմամբ անվտանգությանը։ Թե տպավորությունը, կարծում եմ, շատ լավ են եղել պարոն Մարկարովի տարբերություն իմ տպավորություններին, ինչու՞։ Որտեվ այն հարցադրումները, որոնք հնչեցին նույն ձեր ասած խնդիրների հետ կապված, հիմնականում ընդդիմության կողմից հնչող այդ հարցադրումները կուսակցական պայքարի տրամաբանության մեջ էին։ Այսինքն ոչ թե համընդհանուր երկրի շահերին միտված կոնկրետ քարերի շուրջ քննարկումների տիրույթում։ Իմ տպավորությունը այդպիսին էր։ Դուք եւս ունեիք համատեղ։ Խնդիրը հետեւյալն է, որ նույն խնդիրների վերաբերյալ երկու տարբեր դաշտի ներկայացուցիչներ, իշխանության ու ընդդիմության, բնականաբար ունեն տվյալ պարագայում, հատկապես դա վառ երևում է, ըստ էության տարբերվող մոտեցումներ։ Եվ պարզ է, որ հարցադրումները, երբ որ նրանք հնչում են իշխանության ներկայացուցիչների կողմից, հա, կառավարող ֆրակցիայի ներկայացուցիչների կողմից, նրանք պետք է պահպանակեն համապատասխան դրական էլեմենտները, որոնք պաշտպանում են գողություն ունեցող օրվա քաղաքական, տնտեսական, արտաքին ընդհանուր առմամբ օրակարգ, հա, օրինակ, համար կարող են լինել ներկայացված հարցադրումներ կապված այն հարցի հետ, որոնք վերջերս քննարկվում էին կառավարության
անդամի հետ միասին, հա, պարոնքերոքանի հետ միասին կապված Գյումրիում այս չոր պորտի գործունեության, հա, այսինքն դա տնտեսական, դրական, օրակարգ, նոր աշխատանքային տեղեր, հա, այսինքն իշխանությունը պետք է ցույց տա, որ ինքը ունի դրական օրակարգ։ Նույն հարցերի վերաբերյալ կարող են հնչեն բացարձակապես տարբեր դիրքորոշումները ընդդիմության կողմից։ Երբ որ մենք անդրադառնում ենք արտաքին օրակարգին, այստեղ ըստ էության նույն պատմությունն է։ Հա, պարզ է, որ ենթադրենք մինչև 18 թվականը ընդդիմությունը քննադատում էր օրվա իշխանությանը դրա համար, թե ինչքան նրանք ինչպես նրանք համագործակցում են կամ միանում են Եվրասիական տնտեսական միության, հա, ընդդիմությունը, ընդդիմության աշխատանքն է, այնպիսին հանդես գա ցանկալի է կառուցողական ընդդիմության դիրքորոշման ոչ միայն քննադատել, այլ նաև ներկայացնել սեփական դիրքորոշումները, որոնք ունեն կառուցողական տարը համապատասխան խնդրի վերաբերյալ։ Ընդհանրապես դուք երևի հիշում եք, որ փորձը հատկապես ընտրական կամպանիաների ժամանակ հետևյալն է, երբ որ ընդդիմախոսները քննադատում են այս կամ այն կողմին առանց կառուցողական ծրագրի ներկայացմանը, իրենց մոտ չի ավելանում պոտենցիալ ընդրազանգված։ Դրա համար միայն քննադատությունը դա բավարար էլեմենտը չի խորհրդարանական դիսկուրսի ժամանակ, անհրաժեշտ է նաև ներկայացնել սեփական դրական կառուցողական տարբերվող ծրագիրը, անհրաժեշտ է ցույց տալ, որ համապատասխան դաշտը ունի համապատասխան կարողություն, ունակություն, ռեսուրսներ, որոնք կարող են իրականացնել նաև այլընտրանքային ծրագիրը։ Դա է պատճառը, որ ընդդիմությունը միայն քննադատելուց բացի նման ծրագիր համենայն դեպս վերջին տարիներին չի ներկայացնում, և դա է նաև պատճառը, որ այն ընդրազանգվածը չի կարողանում գեներացնել նույն օրինակ Նիկոլ Փաշինյանի հերացման պահանջով, մենք դրա տարբեր օրինակները տեսել ենք, բայց կանք մի քանի հայտարարությունների, որոնք էլ ավելի կարևոր են։ Փաշինյան հայտարարում է, Հայաստանի բոլոր փաստարկները պետք է լինեն լեգիտիմ։ Դուք ինչ հասկացաք այս հայտարարության տակ։ Ու երևի մեկնաբանությունը պետք է առաջ հերթին թողնեք մամլոք հարտուղարին, որը կարող է մեկնաբանել համապատասխան հայտարարությունը, բայց դուք հիշում եք, որ լեգիտիմությունը ինքը քաղաքահոգեբանական թերմինն է, որը նշանակում է, որ համապատասխան քաղաքացիները պատրաստ են ենթարկվելու համապատասխան որոշում կայացնող կենտրոնին, որովհետև կարծում են, վստահ են, որ տվյալ որոշումները և օրինական են, և իրավունք ունեն արձակվելու։ Հա, այսինքն մենք գիտենք, որ քաղաքացին պատրաստ է ենթարկվելու այս կամ այն որոշմանը ոչ միայն, երբ որ ինքը լեգալ է, այլ նաև ինքը կարող է լինել լեգիտիմ։ Հա, այսինքն դուք հիշում եք տարբերությունը լեգալության և լեգիտիմության միջև։ Դրա համար որոշումները, երբ որ մենք ասում ենք, որ նրանք հիմնված են լեգիտիմության վրա, նրանք հիմնված են այն վստահության վրա, որ քաղաքացիները ընդունում են համապատասխան որոշումները, որպես կյանքի կոչելու համար անհրաժեշտ և իրենց համար ընդունելի։ Այսինքն որոշումները, որոնք ներկայացում են, նա պետք է լինեն ընդունելի և լեգիտիմության իմաստը, ինչպես դուք հիշում եք, դառնում։ Այս դերողությունը հիմքերը լեգիտիմության տարբեր են, հա, այսինքն ինքը դա կարող է լինի ավանդույթը, դա կարող է լինի խարիզման և դա միջազգային լեգիտիմության մասին են խոսում։ Ես երևի թե ամբողջական, այո, եթե մենք հաստատ երրորդ ձևի լեգիտիմության ձեր թույլ տվությամբ, ես ամբողջությամբ, հա, այդ նախադասությունը որպեսզի տարանթերցումների տեղեկել չկտա, Հայաստանի գործողությունները և պաշտպանությունը պետք է լինի լեգիտիմությունը, միջազգային իրավական լեգիտիմությունը։ Տվյալ դեպքում ենթադրվում է, որ լեգիտիմության խոսում է այն տեսակի մասին, որը հայտնի է որպես ռացիոնալ լեգալ լեգիտիմությունը, որի հիմքում ընկած է օրենքը, օրենսդրական համապատասխան նորմերը, որոնք, եթե մենք խոսում ենք ներքին լեգիտիմության մասին, ընդունվում են քաղաքացիների կողմից որպես հիմքը իրենց գործունեության համար։ Երբ որ մենք խոսում ենք արտաքին լեգիտիմության մասին, արտաքին լեգիտիմության մասին, դա նշանակում է, որ այն դրույթները և այն նորմերը, որոնց մեջ ներգրաված է համապատասխան պետությունը, նրանք ճանաչված են նաև որպես ընդունելի արտաքին դերակատարողների կողմից։ Այսինքն դա ենթադրում է ոչ միայն լեգիտիմությունը, այլ ինչպես հայտնի է նաև քաղաքագիտության իշխանության համար կարևոր էլեմենտներից մեկը, դա դրա հեղինակությունն է։ Այս լեգիտիմությունը ավելի շատ օգտագործվում է, երբ որ մենք խոսում ենք ներքին իշխանության ներքին կարողությունների մասին, երբ որ մենք խոսում ենք արտաքին իշխանության արտաքին դրսևորումների մասին, խոսքը գնում է նաև հեղինակության մասին, այսինքն տվյալ իշխանությունը հանդես է գալիս որպես ընդունելի
գործընկեր, նաև արտաքին գործընկերների համար։ Ըստ էության խոսքը կարող է գնալ դրա մասին, որ երբ որ մենք կհասնում ենք ինչ որ մի որոշումները, այս որոշումները ընդունվում են քաղաքացիների կողմից, եւ այս որոշումները ընդունելի են նաև արտաքին դերակատարողների համար։ Բայց այստեղ մի հակափաստարկ եմ բերում, որ ժամանակակից փլուզվող աշխարհակարգում ապավինել միջազգային իրավունքին դա տանում է փակուղի կամ առնվազն հավկություն։ Ну, եկեք միջազգային իրավունքի մասին տվյալ դեպքում չխոսենք, որովհետև մենք խոսում ենք առայժմ Հայաստանի կառավարության կայացնող երևի որոշումների մասին, որոնք պետք է ունենան միջազգային լեգիտիմություն, որոնք ընդունվում են արտաքին դերակատարողների կողմից որպես որոշումներ, որոնք իրավասու են, որոնք ունեն համապատասխան հիմքը։ Եթե մենք խոսում ենք միջազգային իրավական նորմերի մասին, նույն հարցի հետ կապված, որը վերջի տասնամյակների ընթացքում հանդես է եկել որպես հիմնախնդիրներից մեկը Հարավային Կովկասում, երբ որ մենք խոսում ենք ազգերի ինքնորոշման մասին, անմիջականորեն որոշ կողմերը ներկայացնում էին դրա ալենտրանքային կամ մյուս կողմը, ալտեր էգո, եթե ուզում եք այդպես ասենք, դա համապատասխան պետության սահմանների անձնամխելիության և տերիտորիա տարածքային ամբողջականության սկզբունք, հա, այսինքն միջազգային իրավունքի մեջ մենք ունենք բնականաբար համապատասխան ներխությունները, ինչի համար մենք ունենք այսօր և Կոսովոն իր նախադեպը, և նախադեպերը, որոնք վերաբերում չի հարավային Սուդանին, հա, երբ որ նորմերը, որոնք կարող էին օգտագործված լինեն և մեկնաբանված լինեն, իսկ մեկնաբանությունները ևս կարևոր են, այլ կերպ նրանք ստանում էին համապատասխան մոտեցումները։ Թիմորի օրինակը ևս կարելի է դրել իհարկե այստեղ։ Եթե Ադրբեջանը նանջում է խաղաղության օրակարգից, իսկ Ադրբեջանը նանջում է խաղաղության օրակարգից, Ալիևի վերջին հայտարարությունները այդ մասին են, ընդհակառակը մենք ավելի շատ պետք է հիմնավորենք ու փաստարկենք խաղաղության օրակարգը։ Փաշինյանը այս հայտարարությունները տրամաբանական են։ Դրանք հայտարարություններն են, որոնք փորձում են ներկայացնել այն տեսլականը, որը ունի տվյալ կառավարությունը, այսինքն պատերազմից հետո փորձել տեսնել, փորձել որոնել տարածաշրջանում խաղաղություն, խաղաղություն, որը ինչ-որ մի իմաստով, չգիտեմ, գուցե իդեալիստական կամ ինչ-որ մի այլ հարևանների արկայության պայմաններում կարող է լինեին ավելի իրական, բայց մենք տեսնում ենք, որ մեր հարևանների և ռիտորիկան և նաև գործողությունները նրանք մեղմ ասած հեռու են խաղաղության օրակարգից, համապատասխանորեն ասել, որ մենք առաջարկում ենք կառուցողական դիրքորոշումը, որը չի հանդիպում այլ պետության կողմից լեգիտիմ միջերլոց արձագանքի հետ, այսինքն այս արձագանքը միջազգային հանրության համար այդքան էլ լեգիտիմ չէ, այսինքն այստեղ լեգիտիմությունը կարող է ունենա ինչ-որ մի մակարդակներ, բայց եկեք բացարձակացնենք, կա կամ չկա։ Եվ այս պարագայում, երբ որ մենք ներկայացնում ենք Հայաստանի դիրքորոշումը, ինքը ցույց է տալիս Հայաստանի պատրաստականությունը ունենալ խաղաղ, զարգացող տարածաշրջան, որտեղ չկան խնդիրներ հարևանների հետ։ Երբ որ հարևանների մոտ կա այլ ընկալումը, թե ինչն է նշանակում խաղաղությունը, այսինքն էլի մեկնաբանությունների մոտեցումների տարբերություն կա։ Բայց Փաշինյանը ապացուցելու որևէ ուժային կենտրոնի կարիք ունի, որ Հայաստանն է ցանկանում ձգտել խաղաղության և Ադրբեջանն է տորպեդարում նման գործընթացներ։ Ադրբեջանն էլ է ձգտում խաղաղության, բայց սեփական պայմաններով, այսինքն տարբերություն են խաղաղությանը մոտ չէ, որոնք տարբերվում են Հայաստանի պատկերացումների մասին, Հայաստանի ինքնիշխանության վերաբերյալ, ասենք այդպես, այսինքն իսկ երբ որ մենք խոսում ենք ինքնիշխանության մասին, դա պարզ է, որ դա քաղաքական իշխանության կարևորագույն հատկանիշներից, շափանիշներից մեկն է։ Համապատասխանորեն, երբ որ մենք խոսում ենք ադրբեջանական դիրքորոշման մասին և իրենց պատկերացումների մասին, խաղաղության մասին, նրանք ավելի շատ օրուելյան իրականության մեջ են, երբ որ խաղաղությունը դա պատերազմ է։ Իտե պատգամավորեց մեկը Փաշինյանին հարցուղեց խորհրդարանում, որ ավելի ճիշտ կոչ արեց, ժողովրդին պետք է ուղիղ ասել, որ Ադրբեջանը պատրիազմի է պատրաստվում։ Նման դիսկուրսի անհրաժեշտություն դուք տեսնում եք իշխող ուժի ժողովրդի հասարակության մեջ, թե այդ ինֆորմացիան հասարակությանը նաև հասնում է նաև մեր միջոցով, լրատվամիջոցներ, և դրա կարիքը չկա, որ պետությունը և պետության ղեկավարը դրա մասին ուղի խոսա։ Ձեր կարծիքով, եթե դուք հիմա շատ արագ հարցում
անցկացնենք Երևանյան կամ Հայաստանի տարածաշրջաններում, հատկապես սահմանային գոտիներում եւ հատուկ մեկ պարզ հարց ձեր կարծիքով Ադրբեջանը պատրաստվում է պատերազմին թե ոչ, որ պատասխանները գերակշռեն։ Պատրաստվում է պատերազմին։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը չի թաքցնում եւ դա դրա համար պետք չի լինել փորձագետ, քաղաքագետ, ռազմական փորձագետ, միջազգային հարաբերությունների մասնակետ, որ դիտարկել, որ Ադրբեջանի պատրաստականությունը տնտեսական, ռազմական, միջազգային հարաբերությունների ոլորտում, միջազգային համագործակցության ոլորտում ավելի շատ ուղղված է այն օրակարգին, երբ որ նրանք փորձելու են խաղաղությանը հասնել ռազմական միջոցներով, այլ ոչ թե խաղաղությանը գնալ գերակշռելով, նախընտրելով բանակցային ձևաչափ։ Պարոն Մարգարով, ում շահերն են այսօր խաչվում այսպես կոչված Զանգեզուրյան միջանցք հասկացության շուրջ կամ ընդհանրապես նման երևույթի շուրջ, որի վերաբերյալ Ադրբեջանը բավական ուղիղ տոնով ու տողով և Թուրքիան ասում են, որ սա իրենց համար ռազմավարական նշանակության կետ է և իրենք ամեն ինչ անելու են դա վերցնելու համար։ Թեպետ նախկինում ռազմական ճանապարհն էին մատնանշում, հիմա չեն ասում ռազմական ճանապարհով, բայց ամեն դեպքում Զանգեզուրյան ինչպես ճնշման եղանակով, հա՞, ճնշման եղանակով, այո։ Չգիտեմ ինչու դուք ինձ հիշացրեցիք հիմա Սոխի ասոցիացիան, բացատրեմ ինչու, հա, այսինքն շերտերը, լեռները, որոնք կան, նույն ձևի մենք ունենք շերտերը այն հարցի մեջ, թե ով է շահագրգռված Զանգեզուրյան այս խնդրի, այս կամ այն ձևի լուծման մեջ։ Նո, առաջի շերտը բնականաբար Հայաստանն է և կողքի Ադրբեջանն է, այսինքն որպես անմիջապես գործընթացի մեջ ներգրաված երկրներ։ Ամենաբարակ շերտի առաջի շերտ անվանենք, ուզում եք ներսի շերտ անվանենք, ուզում եք դրսի, ինչպես հարմար է, այնտեղ մենք կարող ենք հետագայում գնալ մակրո մակարդացու միկրո կամ միկրոից մակրո, ոնց ուզեք։ Հաջորդ շերտը բնականաբար լինելու է տարածաշրջանային, այսինքն հարևան երկրները, որոնք ունեն իրենց շահերը մեր տարածաշրջանում, լինի դա Իրանը, որը բնականաբար շահագրգռված է ունենալ սեփական սահմանը Հայաստանի հետ, և Հայաստանը շահագրգռված է ունենալ ընդհանուր սահմանը Իրանի հետ, և Իրանը, որը չի ցանկանում տեսնել Հայաստանի կտրված լինելը Պարսկաստանից, Իրանը, որը չի ցանկանում տեսնել, թե ինչպես այս միջանցքով, եթե այն լինելու է որպես միջանցք, Ադրբեջանը կապվում է ոչ միայն Նախիջևանի, այլ Թուրքիայի հետ, այսինքն այստեղ շահագրգված նաև մեր հարևանը և Իրանի հարևանը Թուրքիան որպես տարածաշրջան է եկիր, հա, այսինքն այսպես վստենք որպես երկրորդ լեերը։ Ու հաջորդ շերտը, եթե մենք վստենք, դա երկրները, որոնք պատմականորեն ունեն շահագրգռվածությունը, հետաքրությունը մեր տարածաշրջանում, կամ այսօր ունեն իրենց համապատասխան ծրագրերը, որոնք ասոցիացված են այս տարածաշրջանի հետ, և այստեղ մենք կարող ենք ներառել ոչ միայն մոտիկ գտնվող Վրաստանը և Ռուսաստանը, բայց մի քիչ նաև ավելի հեռու գտնվող և Հնդկաստանը և ավելի հեռու գտնվող Չինաստանը, և վերջապես, եթե մենք դուրս ենք գալիս արդեն ավելի գլոբալ մակարդակի վրա, Չինաստանը արդեն պարզ գլոբալ խաղացող է, դուրս ենք գալիս նաև այն շահերի վրա, որոնք բախում են մեր տարածաշրջանում և հավաքական արևմուտքի և Միացյալ Նահանգները առանձին, Եվրոմիությունը առանձին և Ռուսաստանի կողմից, այսինքն ով է շահագրգռված, ստացվում է, որ մենք կարող ենք ասել տարբեր ձևի շահագրգռվածությունը, հետաքրությունը և տարբեր լուծումների առաջարկը առկա են տարբեր երկրների կողմից, քիչ մենք այստեղ բաց ենք թողել, ենթադրենք նաև այդպիսի երկրները, ինչպես մենք Ղազախստանն է, որը ևս ունի համապատասխան հետաքրությունը, կախված դրանից, թե ինչպես ենք Ղազախստան գնանք, ապա շատ երկրներ և շատ շերտեր կբացվեն։ Դրա համար մենք կարող ենք տարբեր շերտերի վրա ներկայացնենք, թե ինչպիսի շահագրգռվածություն ունի տարբեր այս կամ այն երկիրը, որոշ երկրների համար դա էքզիստենցիոնալ բնույթի խնդիր է, որոշ երկրների համար դա ռազմավարական նշանակության խնդիրը, որոշ երկրների համար դա կարող է լինի պրեստիժի խնդիր, մյուս երկրների համար դա կարող է լինի տարածաշրջանային մրցակցության խնդիրը եւ այլն։ Բայց այստեղ դիտարկել խնդիր այն կոնտեքստով, որ ըստ տարբեր գնահատականների գործնական փուլ է մտնում Սյունիքի համար, այսպես ասած, մրցապայքարը կամ շահերի պայքարը, դուք տեսնում եք, որ արդեն 2024-ին մենք մտնում ենք նման փուլի մեջ, և այստեղ, որ Հայաստանի դիվանագիտությունը և Հայաստանի դիրքավորումը այս շահերի բախման կետում, ինչպես ասում են,
voci nahanzelie, hai să ne viciacă nahanzelie ce este. Eu sunt foarte mândru, ai scântire, că te numește ora carchi meci, șatavele va uți, când te xan, xan, cu stufacanic, e vietem în nerica sunt tarbel, tasaki, tasuner, pan islamism, pan turkism, tasuner, ai scântire, miște ele ora carchi meci, ai scântire, ora carchi meci, e ele. Tasnu ut xantfakanin, ai scântire, voroșaki, jamana ca hatuatul, hanvele, ora knarkman, ora karkit, sovietakan, musian, ca usun, jamana, veți eli, haite ca veste, ca nor, angah pe tsunari, ceva, sovietakan, musian, plusumit, e nor, angah pe tsunari, i haite ca usun, to. Ai simt că asel vor da mie, ai sor, i haite ca scântire, voci, încă unii patma ca, ca nisca să-i civilizațion. Himkere Horusune, Evielnelov Tranis, pe care în casă vor încă Barbara Bart, ci Corsnelov, Ardia Canțună, Barbara Bart, stanume, Ir Avelic, Mescara Varțun. Bați amen de cum ne mai îngorți în tastele, așa că pulum hanguțai în luțum stanume. Ai darum of nu este unichi, zanghezuri, mijan scoci ca fați hântri hanguța luțume, duc ca în hate sume, vor tericune, n-ai evin și paimanderul. Da, harcne vor paimana urvat, erevi, velișat global, zarcațumnerov, iev, stani patrasta canțeam, un acuțeam, făcerea canțeam, handezgal, vor pe sierchire, vor hosume, ai sori, înțe, steuțe, hosuele, drama sincer, niște arbele sunt ca 47, 49 km capum, ier cu ier cărnera, a hântire ca anumitranul vor da, hai stani suverența, tarațcne. Եվ բնականաբար պետությունը, որպես ինքնիշխան պետությունը, պետք է օգտագործի բոլոր հնարավոր ռեսուրսները սեփական ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացնել սեփական վերահսկողությունը. Հայաստանի նպատակը սա է, եւ ըստ էության խնդիրը կայանում է դրանում, որ ոչ միայն ռիտորիկայի մեջ, այլ նաեւ գործնականում ապահովել այս սկզբունքը, դրա հետ միասին առաջ քաշել այն մյուս խնդիրը, որ այս որի մասին այսօր ևս խոսվեց ԱԺ-ում, դա Հայաստանը որպես համապատասխան խաչմերուկը, որը առաջում ավելի շատ խաչվում է կամ հանդիպում է Ադրբեջանի և Թուրքիայի համապատասխան դիրքորոշման հետ, որոնք չեն տեսնում այս ծրագրի իրականացման և իրենց համար անհրաժեշտությունը և պատրաստականությունը ինչ-որ մի կերպ օժանդակել Հայաստանի կողմից ներկայացված առաջարկներին, որոնք բխում են Հայաստանի շահերից։ Ամեն երկիրը մտածում է սեփական շահերի մասին։ Ամփոփելով ես պատական հարցազրույցը չսկսեցի խորհրդարանում այս իմ տպավորությամբ ոչ հաճախ բովանդակային քննարկումներով, որովհետև դուք ներքին ռեսուրսների կարևորության մասին խոսեցիք, քաղաքական ռեսուրսը, քաղաքական միասնականության ռեսուրսը այդ մարտահրավերներին դիմագրավելու պայմաններից կամ կարևոր դրույթներից մեկն է, հա։ Այդ առումով դուք որքան եք կարևորում այդ միասնական գործընթացը Հայաստանի ներսում քաղաքական ուժերի եւ հասարակության, քաղաքասարակության միջեւ։ Սա բացարձակապես այլ ոլորտում գտնվող խնդիր է, հա, այսինքն պետությունը համախմբվում է այն ժամանակահատվածում, երբ որ արկա է էգզիստենցիոնալ մտքի խնդիրներ, ռազմական, պատերազմական իրավիճակ։ Հաստատ հիմա հայտարարվում է ամենաբարձր մակարդակով, որ այդպիսի գոհթենական խնդրի առջև ենք մենք։ Երևի ոչ բոլորը դիտարկում անհրաժեշտությունը միավորվելու տարբեր ուժերի հետ այս հարցի լուծման ժամանակ, երևի պատճառը պարզ է, որովհետև տարբեր ուժերը ունեն տարբեր մոտեցում, տարբեր լուծումները խնդրի համար և տարբեր դերակատարողներին են տեսնում որպես, չեմ ուզում ասել փրկիչ, բայց որպես քաղաքական ուժը, որը ունակ է ի վիճակի է ապահովել երկրի համար նպաստավոր լուծումներ։ Շնորհակալ եմ, պարոն Մարկարով, հարցազրույցի այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնում եմ, լսեցինք քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովին։